հարց է։ Եվ վերջին հարցը Պետական եկամուտների կոմիտեի նախագահ հարց համար 28 պարոն Անանյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ։ Մի շատ կարճ նախապատմություն անեմ, որտեղ նախագիծը, որը որ ներկայացրել ենք ձեր քննարկմանը, կապված է սույն թվականի ապրիլ ամսին վարչապետի կողմից ավտոմաքսատան Նորագավիթի ավտոմաքսատուն այցի շրջանակներում տրված հանձնարարականի հետ, եթե հիշում եք, հանձնարարություն եղավ ավտոմեքենաների մաքսային ձևակերպման գործառույթը, այլ կերպ ասած ավտոմաքսատունը Գյումրի տեղափոխելու վերաբերյալ ներկայացնել առաջարկություն։ Մենք առաջարկ ներկայացրեցինք ավելի համապարփակ, ըստ որի առաջարկեցինք, որ արտաքին տեսական գործունեության սպասարկման կենտրոն կառուցվի Գյումրիում, որը այդ թվում նաև կիրականացնի ավտոմեքենաների մաքսային ձևակերպման գործառույթն ամբողջությամբ։ Այնուհետև հավանության արժանանալուց հետո ԱՏԳ սպասարկման կենտրոնի կառուցման գաղափարը տեղ գտավ Պետական եկամուտների կոմիտեի հնգամյա ռազմավարական զարգացման և վարչարարության ծրագրում եւ ըստ էության այժմ մենք ձեր դատին ենք ներկայացնում, եթե կարելի այդպես ասել, արտաքին տեսական գործունեության սպասարկման կենտրոնի մեկնարկը հայտարարող կամ մեկնարկը ազդարարող, այնուամենայնիվ ավտոմաքսատան գործառույթը առաջնահերթ տեղափոխելու նախագծի հետ, որը նաև պայմանավորված է ԵԱՏՄ անդամ չհանդիսացող երրորդ երկրներից աննախադեպ ավտոմեքենաների ներկրման ծավալների կտրուկ աճի և սպասվելիք աճի վերաբերյալ մեր գնահատականների։ Խնդիրը կայանում է նրանում, որ այսօրվա մեր ունեցած հնարավորությունները թե ենթակառուցվածքային, թե մարդկային հնարավորություն չենք ունենալու սպասարկենք աննախադեպ սպասվող ծավալները, դրա համար մենք շատ հրատապ և շատ արագ ձեռնարկել ենք այս նախագիծը վարչապետի հանձնարարությամբ։ Հիմա նախագծով մենք խնդրում ենք 181 միլիոն դրամ նախատեսել, որից շուրջ 41 միլիոնը նախատեսված է մեկ անձի գնում կատարելու միջոցով նախագծանախահաշվային աշխատանքներ ծառայությունների ձեռքբերման, երկրաբանական հետախուզական ծառայությունների ձեռքբերման և գեոդեզիական կամ այլ կերպ ասած հողի հիմքի ուսումնասիրման ծառայություններ ձեռքբերելու հետ կապված, 140 միլիոն նախատեսվում է վարչական սարքավորումների ձեռքբերման և ընդհանուր բնույթի այլ ծառայությունների ձեռքբերմանը, որը կիրականացվի ընդհանուր գնումների մասին օրենքի շրջանակներում, այսինքն ընդհանուր կարգով մրցույթի միջոցով։ Մեր նախնական հաշվարկներով ընդհանուր գործառույթի տեղափոխման հետ կապված շինարարական և ընդհանուր նախագծի մոտավորապես հաշվարկված արժեքը շուրջ 2.2 միլիարդ է, ըստ էության մենք այսօր ազդարարում ենք մեկնարկը, խնդրելով 181 միլիոն տրամադրել նախագծի իրականացման համար։ Եվ այսօրվա օրակարգային չզեկուցվող հարցերից 27-րդ հարցը վերաբերում էր անմիջականորեն նաև այս նախագծին, որով որ նաև հատկացվում է Պետական եկամուտների կոմիտեին Պաշտպանության նախարարության տնօրինման տակ գտնվող համապատասխան տարածքը շուրջ 21.5 հեկտար ընդհանուր մակերեսով։ Թերևս այսքան է, թե հարցեր կան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Անանյան, քանի որ ժամկետները նույնպես սուղ են, ես առաջարկում եմ հանձնարարական ֆիքսել, որ նախագծանախահաշվային աշխատանքները պատրաստ լինելուն պես Պետական եկամուտների կոմիտեն հրատապ կերպով նախագիծ կներկայացնի կառավարություն արդեն փաստացի շինարարական աշխատանքների ֆինանսավորման համար և նույնպես այդ process-ը պետք է հնարավորինս արագ տեղի ունենա, այսինքն և արագ նախագիծը պետք է ներկայացվի և արդեն շինարարական աշխատանքները հնարավորինս սեղմ ժամկետներում պետք է իրականացվեն համապատասխան փոփոխություններով, համապատասխան նախագծով, այսինքն։ Թերևս այսքանը հարցեր, խնդրեմ պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, հարց ավելի շատ առաջարկ կա, նպատակի բովանդակության հետ չի կապված, այլ ինչպես այդ նպատակը իրականացնելու և ինչպես կազմակերպելու գնման գործընթացը ու նաև խմբագրական բնույթի
նկատառումներ կան, որոնք ներկայացված է, եթե դեմ չեք, կառաջարկեի դրանք ուղղակի հիմա քննարկման առարկա չդարձնել հատկապես խմբագրական մասը, իսկ ինչ վերաբերում է այն ինչպեսին, ապա այդ դեպքում նույնպես կարծում եմ մենք կգտնենք ճիշտ ձևակերպումները, խոսքը վերաբերում է նրան, որ որոշ դեպքերում ֆինանսական գնահատականների հաշվարկները համոզված են, որ ունենք, բայց փաստաթղթում ներառված չի կներառենք, այն մնացած մասն էլ վերաբերում է գնման գործընթացի կազմակերպմանը, կարծում եմ էլի լուծումը կտրվի, եթե դեմ չեք, կառաջարկեի ուղղակի դա հաշվի առնելով հաստատել նախագիծը, ինքը դե մի քիչ արագ է շրջանառվել տրամաբանորեն եւ հետեւաբար մենք եթե 1 օր ժամանակ ունենանք, մեր կարծիքով կգտնենք ավելի լավ տարբերակ նախագծի։ Խնդրեմ պարոն Անանյան։ Համաձայն եմ պարոն Ջանջուղազյանի հետ, հրատապության հետ կապված որոշակի բաներ կան, որ մենք պետք է ճշտենք։ Ձեր հանձնարարականի հետ կապված, ֆիքսված հանձնարարականի հետ կապված, մենք նախատեսում ենք, որ արդեն հաջորդ կառավարության նիստին ձեր քննարկմանը կներկայացնենք արդեն բուն շինարարական աշխատանքների կոնկրետ նախագծանախաշվային այդ ամբողջ փաստաթղթերը եւ դրա հետ կապված արդեն բյուջեի հետ կապված ծախսերի գնահատականը եւ բյուջեից ֆինանսավորում ստանալու առաջարկը։ Մի փոքր բան ես չասեցի, դա էլ ասեմ, պարոն Ջանջուղազյանը իր խոսքով նաեւ հուշեց ինձ, 181 միլիոնը մենք նախատեսում ենք պետական բյուջեի եկամուտների ավելացման եւ ծախսերի ավելացման միջոցով, որը արդեն քննարկել ենք ֆինանսների նախարարության հետ։ Շատ լավ։ Ֆիքսենք, որ ավտոմաքսատունը տեղափոխվում է Գյումրի, պարոն Անանյան։ Խնդրեմ, պարոն Ցոլակյան։ Շնորհակալություն, պարոն փոխարչապետ։ Ես ամեն օր անցնում եմ այդ մաքսատան կողքով, ուրեմն շատ եմ խնդրում ուշադիր լինել հագարդային տեսանկյունից այնտեղ։ Ուրեմն կուտակում է մեթենաների սարսափելի մեծ քանակությամբ։ Եվ մեթենաներից մետի հետ հանգարց մի բան պատահեց, այնտեղ մեծ բան կունենանք մեծ աղետ։ Ոչ թե հրդեհ կլինի, այլ աղետ կլինի, որտեղ պետք է ժողովուրդ այնտեղ հավաքում։ Երևի այնտեղ պետք է հերու կանեն։ Երևի շուտ բան պետք է մտածվի դրա մասին։ Շատ լավ որ տանում են Գյումրի, տանում են մյուս տեղերը, որտեղ դա կթեթևացնի այդ հոգսը։ Եվ ընդհանրապես իմ խնդրանքս, պարոն փոխարչապետ, այն տեղերը, որտեղ որ մարդկանց մեծ քանակություն հավաքում, հարկավոր է անընդհատ դրանք տանել քաղաքից դուրս։ Անընդհատ հարկավոր է տանել այնպիսի տեղեր, որտեղ ազատ տարածություններ են։ Տեսեք, Պաշտպանության նախարարության հին շենքը կամ ասենք այդպիսի բաներ, որոնք կարող էին օգտակար լինել օգտագործելու համար այսպիսի բաների, որը շատ նեղ է ճանապարհը։ Ճանապարհի երկու կողմ մեթենաներ են կանգնած այդ հեչելը։ Երկաթգծի ամբողջ երկարությամբ մեթենաներ են կանգնած, ներսնել էլ չասած թե ինչ է կատարվում։ Եվ մարդիկ եւ մեթենաներ։ Այսպիսի բաներ շատ կա։ Այսօրվա կոնկրետ երեկվա ասենք վիճակով մենք հրդեհների պակաս չունենք, անընդհատ ավելանում է, օգոստոս ամիսն էլ նույնն է լինելու, մենք վախենում ենք աղետից։ Արդեն մենք դրա մասին ենք մտածում, հրդեհ էլ է հրդեհ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Անանյան։ Լիովին համաձայն եմ, պարոն Ցոլակյան, տեսեք, նայական սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառներ, օբյեկտիվ պատճառները աննախադեպ ծավալն է մեքենաների ներկրման։ 3 հուլիսի 31-ի դրությամբ ներկրվել է շուրջ, այսինքն այս տարի հունվարի 1-ից հուլիսի 31-ն ընկած ժամանակաշրջանում ներկրվել է 68000 ավտոմեքենա։ Նախորդ տարի ամբողջ տարին 67000 ավտոմեքենա։ Մենք կարծում ենք, որ ոչ միայն կրկնապատկվելու է, այլ նաև երապատկելը չեմ կարող ասել, որովհետև հնարավոր է, որ ինչ-որ փուլի երկրաչափական պրոգրեսիայի նման կկաճի մեքենաների այդ ծավալները։ Կան նաև սուբյեկտիվ պատճառներ, տեսեք, օրինակ Նորագավիթի ավտոմաքսատան տարածքում կան 200 ավտոմեքենա, որոնք մաքսային ձևակերպումը ստացել են, բայց տերերը տարածքն օգտագործում են ավտոկայանատեղի եւ նաև on-line աճուրդներ են կազմակերպում, այլ տեղ չունենալու պատճառով։ Հիմա մենք հաղորդագրություն ենք օրինակ տարածելու 2 օր ժամանակ ենք տալու իրենց որ տեղափոխեն, այլապես մենք Կիրակի օրը տարհանման գործընթաց ենք սկսելու։ Այսինքն կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, բայց լիովին կիսում եմ ձեր մտահոգությունները։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, ելույթներ չկան։ Հարցը դրվում է քվեարկության։ Ովքեր են դեմ նախագծի ընդունմանը,